Ճիշտնասած, վերջին տարիներին և հատկապես վերջին շրջանում զարմանալիորեն շատ են նրանք, ովքեր փորձում են էլ ավելի արժանապատիվ երևալ, քան կան. Պատիվ, հարգանք, իշխանություն, փող, դրանք բոլորը թվարկածները սա շուշտ պատիվ են բերում, իհարկե հեղեղուկ պատիվ է դա, բայց այնուամենայնիվ մարդիկ ձգտում են շատ արժանապատիվ երևալ. Եվ երբ որ խոսք են գնում արժանապատվությունից, հարգելի բարեկամներ, ես ակամա հիշում եմ շատ տարիներ առաջ, դեռևս խորհրդային տարիներին, մի դեպք. Վանաձոր քաղաքում հրապարակի մուտքի մոտ նստած էր ողորմություն խնդրող մի արդեն ծերունու հասակի մեկը, գզգզված մազերով, չսապրված, ուղղակի ասֆալտի վրա նստած, փող էր մուրում. Մենք բոլորս գիտեինք, որ նա պարզապես հարբեցող է, որոշակի քանակով կոպեկները հավաքելուց հետո պետք է գնար հարբեցողությամբ զբաղվեր, բայց այնուամենայնիվ իմանալով հանդերձ, մարդիկ ոչ բոլորն անշուշտ, բայց փող էին գցում նրա, այսպես ասած, գլխարկի մեջ. Ես ինքս էլ ամենասելու սովորություն էր դարձել ինձ համար, որ պետք է այդ մարդուն ողորմություն տամ. Եվ մի անգամ ես աշխատանքից ուշանում էի, իջնելով ավտոբուսից, շատ շտապ, գրեթե վազքով գնալիս, կոպեկները գցեցի ու վազեցի. Եվ հանկարծ այս մարդը ռուսերենով, թե «Էյ, պարին, վերնիս, էյ, տղա, հետ արի», մոտեցա շատ բանով, այսպես արժանապատիվ, արհամարական, նայես գլխարկի մեջ չընկած կողքերը ընկած իմ գցած կոպեկներին, ասավ «Վազմի տվայի ձենքի ու ուխաձի, վերցրու փողերդ և այստեղից գնա»։ Վիրավորվել էր։ Սա շատ մեծ դաս եղավ ինձ համար, ու մտածեցի, Տեր Աստված, հալա նայեք, այս հարբեցող մարդը, որ չի ամաչում կոպեկները մուրում, խիստ վիրավորվեց այն բանից, որ իմ գցած այդ մանրադրամը չընկավ իր գլխարկի մեջ, այլ ես շատ անփույթ գցեցի ու գնացի։ Երկե նրան ներողություն խնդրեցի, նորից դրեցի և հեռացա, բայց այդ դասը մինչև հիմա մնաց իմ հիշողության մեջ և շատ զգույշ եմ վարվում բոլոր նրանց հետ, ում հետ հարաբերվում եմ, անկախ գրաված դիրքից, պաշտոնից և այլն, որ հանկարծ չլինի մարդու արժանապատվությունը վիրավորվի։ Բայց մենք մեր կյանքում, արի տես, որ լինում են պահեր, որ մարդիկ կարծես կան խամտացված կամ իրենց արժանապատվությունն են կորցնում և կամ ոտնահարում են մեկ ուրիշի արժանապատվությունը։ Խոսքս այս օրերին շատ ծեցված Հանրապետության վաստակավոր արտիստ, երգիչ Արմենչիկի մասին է։ Համացանցում շատ խոսվեց այդ մասին, որ Արմենչիկը շարք կանգնած զինվորներին օգնություններ է բաժանում, այսպես փոքր ցելոֆոնի տոպլակներով։ Ես չեմ մեղադրում Արմենչիկին, գուցե թե այդ տղան, այդ երգիչը, անկախ նրանից ինչ ժանրի է երգում, անկախ նրանից ոմանք հավանում են նրան, թե չեն հավանում, գուցե թե իսկապես ցանկանում է իր սրտե օգնել մեր զինվորներին։ Մանավանդ որ, ինչպես տեղեկացնում է համացանցում նրա պրոդյուսերը, այդ համերգը տեղի ունեցել մարտի 30-ին, այսինքն շատ ավելի առաջ, քան ապրիլյան դեպքերն էր, և նախապես մտահղացվել էր, որ նա պետք է Ղարաբաղի զինվորներին օգնի։ Հարցն այդ չէ, ես դա լավ եմ դիտում, ինչու՞ չէ, մարդը, և ինչքան ես գիտեմ, նույն այդ Արմենչիկը բազմաթիվ այդպիսի բարեգործական ծրագրեր իրականացրել է, բայց մարդկանց վրդովեցրել է այն, որ կանգնած նա շարք կանգնած զինվորները հերթով մոտենում են և նա այսպես տոպրակները տալով մի տեսակ իսկապես կարծես թողներվի, կարծես ողորմություն է տալիս մարդկանց։ Այդ տալու ձևը դուրս չի գալիս և այդ տալու ձևը իմ վրա ազդեց ավելի շատ, քան ասենք Արմինչիկի նկատմամբ ունեցած այս կամ այն չափով հարգանքը կամ ոչ հարգանքը։ Գիտեք ինչ, ես ուշադիր մի քանի անգամ նայեցի այդ տեսագրությունը և զգացի, որ ինքներդ էլ կարող եք դիտել դա և համոզվել իմ ասասների մեջ, զգացի, որ զինվորները իսկապես ընկճված են մոտենում, հրաման են կարծես կատարում և նրանցից մեկն էլ նույնիսկ չվերցրեց, ուղղակի եկավ անցավ։ Շարք կանգնած զինվորներին հերթով տալիս են, նրանք ուղղակի շնորհակալություն չեն հայտնում, մի տեսակ երեսը հայացքը փախցնելով, ճիշտ է, նկարահանումս ռեկլամային չէր, գուցե սիրողական էր, այնուամենայնիվ, եթե անգամ նկարահանվելու համար էլ չէր արված այդ ամենը, իսկ սրտեր արված,
ձևը ճիշտ չէր ընտրված։ Ինչու սա ես ասացի, ոչ թե ավելի շատ armenchikin վիրավորելու համար, ոչ թե քննադատելու համար, այլ այն բանի համար, որ այսօր կարողանում են մեծ մասամբ մարդկանց օգնել նրանք, եթե իհարկե օգնում են, ովքեր փող ունեն, բայց դա սիրակություն չունեն, գրագիտություն չունեն, եւ կողքներն էլ գոնե չկա, մեկը հուշի թե ինչպես պետք է դա արվի, ամեն ինչ վերենացում թատրոնի եւ հանդիսախաղի։ Թատրոնը հաջողորդին հնուց է ծանոթ։ Ես ասում եմ ոչ այն բանի համար, որ դեռևս ինչպես պատմագիրներն են վկայում, մեր թվարկությունից առաջ 53 թվից ունեցել ենք իբրև թե թատրոն, այլ այն բանի համար, որ թատրոնը մտած է մեր կենցաղի մեջ, հարգելի բարեկամներ, մեր շատ ու շատ ծեսերում թատերախաղեր կան, սկսած հարսանիքից, ի վերջո իրապես հարսանիքը համարվում է ազգագրագետների կողմից թատերախաղ, երբ որ ինչ-որ մեկը իրավամբ իր դերն է, պեսայի դեր է կատարում, մեկը հարսի, մեկը խնամու, մեկը քավորի, նույնիսկ տեքստերը կան գրեթե շաբլոն, թե ով երբ պետք է ինչ ասի։ Թատրոնը մեզանում մտած է, բայց այսպիսի թատրոն, այսպիսի աբսուրդի թատրոն, երբ որ մարդիկ ուսում են արժանապատվություն ձեռք բերել թատրոն խաղալով, ծաղրացուի վիճակ է բերում իր հետ, այ ասում ենք ծաղրացու, ամենահայտնի ծաղրացուները մեր ժողովրդի մեջ, դրանք լարախաղացի ծաղրացուներն են։ Ինչ անում լարախաղացի ծաղրացու, լարախաղացը լարի վրա վտանգում է իր կյանքը, պարում է եւ որպես կանոն շատ ճարպկորեն է կատարում իր դերը, իսկ ծաղրացուն մեյմունություններ անելով սկսում է փող հավաքել, եւ որպես կանոն ընդունված է ինչ որ մեկը, որ փող է տալիս, նա զարարում է, ահա այս ինչը, ասենք 10 դրամ է տվել, 100 դոլար նվիրաբերեց, չափազանցրած շոյում է այդ փող տվողի արժանապատվությունը եւ այլն, բայց արի տես, որ ժողովուրդը իր իմաստությամբ նույնիսկ լարախաղացի ծաղրացուի մեջ մի մեծ արժանապատվություն է դրել, ովքեր այդքան էլ չեն նկատում, կանգ չեն առնում այդ հանգամանքի վրա։ Բանն այն է, որ լարախաղացի ծաղրացուները վերջում որպես կանոն իրենք են բարձրանում լարի վրա, սկզբից իբրև թե սայթակելով, իբրև թե կոմիկական տեսարան ստուգելով, թե վախենում են, բայց հետո պարզվում է, որ այդ նույն ծաղրացուն հրաշալի պարում է այդ լարի վրա, այսինքն թե այդ մարդը, ով որ քիչ առաջ ծաղրացու էր, այնուամենայնիվ հանրությանն ապացուցում է, գիտեք, ես էլ արտիստ եմ, տեսեք, նույնքան ճարպակություն ունեմ, որքան լարախաղացը։ Զարմանալի բան, այսօրվա մեր այդ ճակերտավոր ծաղրացուները դա էլ չեն անում, կապկում են իրենցից բարձրին, ում ծաղրացուն են, նախագահին, վարչապետին, չգիտեմ, իրենք իրենց համար արդեն ես թագավոր կարծմենով, կապկում են նրանց, ծաղրացույցուն են անում, որ իբր իրենք են այդպիսի նաև, բայց վերջում չեն մտածում այն մասին, որ գոնե այդպիսին եղիր, գոնե մի քիչ, որպեսզի մենք հավատանք եւ արժանապատվությունը դիտ բերես, նրաստում է, թե այդ ծաղրացույցուն անելով հնարավոր է արժանապատիվ լինել։ Սա իհարկե պակասավորի ինքնացուցադրում է, եւ առաջին անգամ չէ, մեր մեջ եղել է այդ ախտը, դեռևս 5-րդ տարում Փավսոս Բյուզանդը վկայում է, որ եղել է մի եպիսկոպոս Հոհան անունով, ով տարբեր տեսակի կապկություններ է արել շահելու համար թագավորի, իշխանավորների համակրանքը, եւ շահադիտական է վերաբերվել, ուղ ասել է, ես ուխտ եմ, իմ մեղքերը ձեր կբարձեմ իմ վրա, եւ այլն, եւ նվերներ են դրել նրա ուսին, կամ վկայագրել, որ այսինչ գյուղը նվիրում են նրան։ Բյուզանդը շատ հետաքրքիր է ծաղրել այդ Հոհան եպիսկոպոսին, բայց հնդացած նաև կարող ենք ասել, որ այդ ծաղրացու լինելը հանուն փողի, հանուն ցուցամոլության, հանուն իբր թե գնված պատվի եղել է մեզանում, եւ ցավոք այսօր այդպիսիները շատացել են, եւ շատացել են հենց այն օղակներում, որտեղ փողեր են դիզված ոչ հալալ քրտինքով, եթե կարելի է այսպես ուղակի ասենք։ Միթե ծաղրացույցություն չէ, երբ որ մոդայիկ է դարձել զինվորական համազգեստ հակած, այսպես ասած, սելֆի անելը, լուսանկարվելը, եղբայր, ես չեմ հասկանում, ինչ է տալի դա նրանց, ինչ է ուզում են ասել, թե իրենք են հայրենիքի պաշտպանության դիրքերում եղել, կամ մի կողմ թողնենք դա, վերջերս ինչ-որ մի հաղորդավարուհի հեռուստատեսությամբ զինվորական համազգեստը հակած էր հարցազրույց վերցնում, ինչ կարիք կա նման դերասանության,
նման ծաղրացություն անելու։ Եվ հետո մենք զինվորական համազգեստի պատիվը պետք է կարողանանք պահել։ Նույն հաջողությամբ վաղը կարող է շատ մոդայքի է դառնում ոստիկանի համազգեստը, հարկատիր դատարանի ծառայողի համազգեստը, կամ թեկուզ հետ ծաղրացուի համազգեստը։ Այդ մարդիկ պետք է ծաղրացուից զգեստներ հակած շրջեն, ինչ եթե շահեն հանրության համակրանքը։ Գալով համազգեստին, ինձ թվում է ճիշտ ժամանակն է, որպեսզի հատուկ օրենք լինի, իսկ եթե կա այդպիսի օրենք, ապա խստագույնս կիրարկվի, ով է թույլ տվել զինվորական համազգեստ հագնել և հանրության աչքի ներևալ, փողոցում լինել, այդ նույն տրամաբանությամբ կարող է ոստիկանի կամ ճո դասակի ծառայողի համազգեստ հագնել։ Դուք հասկանում եք դրա հետևանքները, եթե ինչ-որ մեկն էլ օգտվելով այդ ամենատողությունից, որ կարելի հանրության մեջ ներկայանալ համազգեստով, փորձի ներկայանալ ոստիկան կամ այսինչ զորամասի զինվոր, որը նոր է վերադարձել, ասենք, ճակատից, չէ՞ որ խաբեբաները ամեն ինչին ընդունակ են։ Ուզում եմ ասել, որ նման կապկումները իրենց հետ բերում են նաև բավականին մտորումներ, որոնք իրապես արժե այդ մասին խոսել։ Մենք, հարգելի բարեկամներ, կոմունիստներից ժառանգեցինք ամենավատ բաները։ Եկեք խոստովանենք, խորհրդային տարիներին կային նաև լավ բաներ, բայց հատկապես ժառանգեցինք կաշառակերություն, բյուրոկրատիա, կոռուպցիա, պաշտոնամուլություն և այդ բոլոր տեսակի կապկությունները, իբրև թե արժանապատիվ երևալու, հարությանը դուր գալու համար, բերում են մի բանի, կամ փող են ուզում աշխատել և կամ արժանապատիվ երևալ։ Ես չեմ ուզում վերադառնալ դարձյալ արմենչիկի խնդրին, որտեղ նմանօրինակ արմենչիկներ մեզանում շատ-շատ են, շատ-շատ, գուցե երկիտ չեն, գուցե կոչումներ չունեն, գուցե միամիտ չեն, բայց այնուամենայնիվ մի ցեղ տալիս են, մի գերան խոսում, այդպես մինչև ուր կգնանք։ Եվ այդ պաշտոնամուլության, այդ փողասիրության, այդ արժանապատվություն այդ ձևով ձեռք բերելու մոլուցքը բերում է էլի այն բանին, որ նրանք փաստորեն խաբում են մեզ, ձեզ հետ միասին, խաբում են, թե մենք արժանապատիվ ենք։ Ինձ թվում է, որ վերջ պետք է տալ այդ արժանապատվություն մուրալուն և գոնե այնքան արժանապատիվ լինել, ինչքան այն մուրացիկը, որ իմ շպրտած կոպեկները ինձ հետ տվեց, ասելով, որ տալուց հետո արժանապատիվ դուր, որպեսզի ես արժանապատիվ ընդունեմ։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։